Հսկսինք մեր այսօրվան ուղիղ եթերը։ Ըզհաց մեր հանաբազորդ դուր մեզ այսօր 18 դեմպեր 2020 թիվ։ Երեք փորձություններ են, որոնք մեզ կգործանեն։ Օրվան թերցվածքն է Ավետարան ըստ Ղուգասի 4-րդ գլուխ 14-23 համարները։ Եվ Հիսուս հոգեի զորությամբ վերադարձավ Գալիլեա, ու Քավարի բոլոր գոմերը անոր համբավը դարածվեցավ։ Եվ նա գուսուցաներ անոնց ժողովարաններու մեջ, պարավորվելով բոլորեն։ Եվ եկավ Նազարետ, ուր նա սնված ու մեծացած էր, և ըստ իր սովորության շաբաթ օրը ժողովարան մտավ։ Եվ անոր դվին Եսայա մարգարեի քիրքը, և նա ոտքի գեցավ ընթերցելու։ Եվ երբ քիրքը բացավ, գտավ այն դեղը, ուր քրված էր. Տիրոջ հոգին իմ վրաս է, անոր համար իսկ զիս օծեց, ինձ խրգեց աղքատներուն ավետարանելու, սրդով բեգյալները բժշկելու, քերիներին ազատում քարոզելու և գույրերուն դեսողություն, գեղեկվածներուն ազատ արձակելու, դիրոջն ընդունելի դարին հրճագելու։ Եվ փակելով քիրքը դվավ Բաշտոնյային ու նստավ։ Եվ ժողովարանի մեջ բոլոր գտնվողներու աչքերը անոր վրա էին սևերված։ Սկսավ ասել անոնց. «Այսօր այս գրվածքները կատարվեցան, երբ կլսեիք ձեր ականջներով»։ Եվ բոլորը գվգայեին ու գզարմանային անոր բերանեն ելած շնորհալի խոսքերու վրա ու գսեին. «Սա Հովսեփի որդին չէ»։ Եվ նա ասավ անոնց. «Անշուշտ ինձ այս արածը գսեք, բժիշկ, բժիշկե ինքդ քեզ, այն ամենը, ինչ կատարած ես Կապարնայումի մեջ, որչապ որ լսեցինք, կատարե և այստեղ, քու Քավարիդ մեջ»։ Բարի լույս ձեզ, սիրելի քույրեր և եղբայրներ, հայրեր և մայրեր։ Աստված մեզ այսօր ալ կյանք բարգևեց, և մենք այդ կյանքը կսկսենք իր խոսքով։ Զորություն կստանանք իր խոսքեն, և այդ զորությունը մեզի կբահե փորձության ժամանակ։ Այնպես, ինչպես Տեր Հիսուս հոգեի զորությամբ վերադարձավ Գալիլեա, իր առաքելությունը իրականացնելու։ Որտեղ են վերադարձավ, ուգաս Ավետարանի չգպատմե նախորդ գլխու մեջ, որ 40 օր անաբադի մեջ փորձվել է յետք, և սատանայի պարտության մատնել է հետո վերադարձավ Գալիլեա։ Գրված է. «Չգերավ ու չխմեց այն օրերուն»։ Սատանան իմանալով այս, առաջին փորձությունը ուդելիկեն սկսավ ասելով. «Այս քարինս է, թող հացը լա»։ Նա վստահ էր Հիսուս Քրիստոսի աստվածության վրա, և այնպիսի բան առաջարկեց, որ կարծես թե նորմալ է, որ 40 օր քաղցած մնացած մարդը գրնա նաև հաց ուտել։ Բայց այստեղ է, որ պետք է տարբերել առաջնայինը երկրորդականեն։ Տեր Հիսուս Քրիստոս պատասխանեց, որ ավելի կարևոր բան կա, դա Աստուծո խոսքն է։ Երկրորդ փորձությունը իշխանության կվերաբերի։ Դարձյալ իմանալով, որ իր դիմաց կանգնած է Աստուծո որդին, սատանան անոր գսե, «Քեզ կուտամ ամբողջ աշխարհի իշխանությունը, միայն թե ինձի երկրպագ է»։ Դիեզերքի իշխանին իշխանություն կխոստանա սատանան, որպեսի ձուղակ պատրաստե, վստահ լալով, որ բարդվելու է։ Հիսուս առանց վարանելու ասավ, որ Աստուծո միայն երկրպագ ես։ Երրորդ փորձության ժամանակ Ավետարանի չգսե, «Դարավ անոր Երուսաղեմ և կանգնեցուց դաջարի աշտարակի վրա և ասավ. քեզի այստեղ են վարն է դե»։
Այս երրորդ փորձությունը մի քանի շեր դեր ունի, որոնց մասին լավ գլա բոլորս խորհինք, որովհետև գսե դարավ անոր։ Ինչու չընդդիմացավ Հիսուս, երբ Սատանան իրեն գտաներ փորձության։ Որովհետև նա գիտեր փորձիչին եւ անոր փորձություն լալը եւ առավել լավ գիտեր իր զորությունը եւ Սուրբ Գրային վստահությունը, որ Աստված չի փորձվիր։ Սա այնչափ վտանգավոր փորձություն է, որ մեկ հրետե ոչ ոք զեր չէ ասկե սիրելիներ։ Դաջարի բարձությունը ահրելի էր, եւ Սատանան գրնար հրել եւ նետել, վստահ լալով, որ հրեշտակների բազմությունը պիտի բահեր անոր օդի մեջ, հատկապես որ ինքն է Հիսուսին հիշեցնողը Սուրբ Գրային այս համարը, դե հրեշտակներում պատվիրված է բահել քեզ։ Բայց այդպես չչիներ, այլ գսե, թուն քեզ նետե, որպեսի ենթագայի ցերկով կատարվի փորձությունը։ Այս երեք փորձություններեն գպխին մնացած բոլոր փորձությունները, դեսակները ու դարադեսակները։ Երեք գլխավոր փորձություններն են՝ նյութ, իշխանություն եւ անվստահություն Աստուծո խոսքի նկատմամբ։ Այս երեք փորձությունները մարդիկ չեն գրնար հաղթահարել գլխավոր պատճառի բացակայության պատճառով, որը է Սուրբ Գրային չիմացություն։ Իսկ անոնք, որոնք գիտեն Սուրբ Գիրքը եւ դարձյալ գբարդվին այս երեք փորձություններեն, անոնցալ գբագասի վստահությունը Աստուծո խոսքի հանդեպ իրենց հավատի դգարության պատճառով։ Քրիստոնեությունը շատ հաջող սխալ կընկալվի, ես սխալ ընկալում կունենա շատերու համար այն առումով, որ իբրև թե կսահմանապահե մարդու ցանկությունները, եւ սա անգարելի գրոն է։ Միշտ էր քրիստոնեությունը գսե գեր, բայց որ գավորությամբ մի դարվիր, ամուսնացիր, բայց մի շնար, ցկդիր առաջնորդ լալու, բայց ծարայելու համար, ոչ թե իշխելու եւ ստրգացնելու համար։ Աստուծո խոսքը միայն գարտալու համար չէ, այլ հավատքով ապրելու եւ դարաձելու համար է։ Մեր մեջ ընդունված, չհիմնավորված արդարացում մգա, թե իբրև թե Սատանայի հնարքները շատ են, անոր համարալ փորձությունները անխուսափելի են։ Այո, Սատանան շատ ուշիմ է իր ծառայության մեջ, ինչպես նկատեցինք վերևը, գիտե նաև Սուրբ Գիրքը, բայց անոր միակ զենքը, որմով կհաղթե մեզ, մեր չիմացությունն է։ Սատանան գիտե, որ մենք Սուրբ Գիրքով չենք ապրիր եւ առանց մեծ չանքերու գդաբալե մարդը։ Երբ նույթը մեզի կկայտաղեցնե, երբ իշխանությունը մեզի կգուրացնե, երբ Աստուծո խոսքի վրա վստահություն չունինք, ուրեմն մենք արդեն Սատանայի ծառան, քերին ու սպասավորն ենք։ Իսկ երբ մենք այս բոլորը կծառայեցնենք Աստուծո կամքին ու պարքին, Սատանան կհեռանա մեզ մե, ինչպես որ միաժամանակ հեռացավ Հիսուս Քրիստոսեն։ Անշուշտ է հանգիստ չտողեց, բայց հերացավ ժամանակավորապես։ Մեր պատճառաբանությունները փորձություններուն չհաղթահարելու վերաբերյալ հաջախ ոչ թե Սատանայի հնարքներն է, այլ որովհետև մենք կսիրենք տվյալ մեղքը, որ կգործենք։ Անոր համար մեր աղոթքներու մեջ պետք է խնդրենք Աստված, որ մեզ մե հերացնե, վանե ոչ թե դվյալ մեղքը, այլ այդ մեղքի հանդեպ ունեցած մեր ցանկությունը։ Որովհետև շատ հաջող ոչ թե ծառայությունը, այլ մեր պատկերացուցած ազատությունն է մեզի կսահմանապահե մեր կյանքի մեջ։ Ոչ թե աղքատությունը, այլ հագարակը, հարստությունն է, որ կգործանե մեր կյանքը։ Քանի որ չենք ծառայեցներ, այլ կծառայենք անոնց։ Ավետարանի չգսե,
Դաջարի մեջ անոր դվին Եսայի մարգարեի քիրքը, եւ նա ոտքի գեցավ գարտալու։ Քդավ այնտեղը, ուր քրված է։ Դիրոջ հոգին իմ վրաս է, եւ ինձ ուղարկեց բժշկելու, ազատելու, քարոզելու, գույրերին դեստություն դալու եւ այլն։ Ինչ մեծ ուրախություն է լսողներու համար եւ էր, որոնք գդարաբեին քերության լուծի տակ, հիվանդություններու ցավի մեջ, գեղեկվածները իրենց իրավունքներու ոտնահարման մեջ, Սուրբ Հոգին լի եւ հոգիի զորությամբ մեկը հայտնված է իրենց մեջ, գխոսի իրենց հաջելի բաներու մասին, բոլորը իրենց հայացքները սևերած էին անոր վրա, զարմացած էին անոր իմաստության եւ արդապերած մտքերու վրա։ Սակայն շղարժմը գծածկեր անոնց միտքը եւ սկսած էր գասկած անոր խոսքի իսկության հանդեպ, քանի որ իրար հարցնում էին. «Սա Հովսեփի որդին չէ»։ Հիմա սիրելիներ, բահմը վերադառնանք մեր նախորդ խոսքերուն, որ գվերապերեին փորձություններուն, որբեսի օրինակը արարգայական լամեզի համար եւ պատկերավոր։ Սատանան դեսավ, որ Հիսուսին չգրցավ փորձությանի ընտարգել։ Եկավ անոր լսողներու մոտ եւ դեսավ, որ հավաքվածները ճիշտ մեզի պես Աստուծո խոսքեն անդեղյակ մարդիկ են։ Անոնց մտքի մեջ գասկաց առաջացուց Հիսուսի խոսքի հանդեպ, որբեսի հավանեն, հիանան, բայց չհավատան, քանի որ իրենք գճանչնան անոր ծնողները։ Ես Սատանայի գործելավոճն է, եթե սողին չի հաղթեր, գործե հաղթել լսողին։ Իսկ եթե լսողնալ անդեղյակ է Աստուծո խոսքեն, ուրեմն Սատանային համար գտարնա յուղալի բադար հոշոդելու համար։ Հիսուսին լսող ներկաները գիտեին, որ նա Գապարնայումի մեջ բավական զորավոր գործեր կատարած էր։ Սակայն անգամ ևս հրաշքներ գուզեին տեսնել իրենց աչքով, հիացած էին անոր խոսքով, զարմացած էին անոր քիդության վրա, բայց երբ ժողովարաններու մեջ պարիսեցիները եւ օրենքի ուսուցիչները բարգացան անոր խոսքերեն եւ անոր դաջարեն ու քաղաքեն դուրս հանեցին եւ դարին լերամը վրա, որբեսի քահավեժն են, այդ հավանությունը դվողներեն ոչ մեկը ընդդիմացավ, ասելով, թե ճիշտ կսե, ինչու գբաճեք։ Սատանան այսպես գգուրացնե մարդոց աչքերը, միտքը եւ հոգին, որ մինչեւ հիմա դեռ չեն գրնար հավատալ, որ իրենց մեջ ծնվածը Մեսիան էր, որուն չընդունեցին։ Եթե Աստծո որդի փորձությունը անաբադի մեջ կարևոր բան չլար, դա դեղ բիրի չգտներ ավետարաններու մեջ եւ մենք ալ չէինք իմանար։ Եթե Սատանան Աստուծո որդին փորձեց, ի՞նչ կգարձեք, ի՞նչ գնե մեզի հետ, որ ամեն հասարակ բանե գխապվինք։ Անգախութենեն այս կողմ մեզ գխապեն եւ մենք գխապվինք արդեն 30 տարի։ Անգի առաջ խորհրդային դարիներուն գխապեին, մենք դարձյալ գխապվեինք։ Սատանայի գործակալները, արբանյակները, հագամարտները շատ են, բայց Հիսուսի Քրիստոսի խոսքն է հեղինակությունն ու հաղթող ուժը։ Մեզի շատ քիչ բան պետք է իմանալ խաղաղ ապրելու եւ չդարուբերվելու համար. Աստվածաշնչի գիտություն, խորը հավատք եւ խոսքի գադարում ու տարածում։ Ահա քրիստոնյայի բարդականությունը փորձություններով լի մեր օրերուն։ Մնացեք սիրով, դեղեկացեք այս երեք փորձություններուն եւ անոնց տարադեսակներուն։ Այսօրվա հարցը ցեզի այսպիսին է. գրնաս այսօր խնդրել Աստուծմե, որ քեզմե վերցնե քու սիրելի մեղքի ցանկությունը։ Աղոթենք միասին։ Դեր
Մինչև երբ պիտի հարտնուրժես չարակորձին, որ չի հակենում իր գործտիամբ, այլ հանաբաշ չարիքներ է հարուցում և օդարացնելով խապանում է ինձ բարուց և արագինություններից, հերացնում է սրբությունից և դուրս հանում հավիտենական կյանքից, խավարեցնում է աչքերից լույսը և աբագանելով քերում միտքս, ինձ մղելով հանցանքների չար ծառայության, և մատնում է անորեն դահիճների ցերքը, դանում դեպի չարչարանքի վայրը և նետում մահվան գաբակների բանդը, դնում է խավարասեր սպասավորների մեջ ու գաբում մեղքերի բարաններով. Արդ, ինչ կլինեմ ես եղգելիս, եթե չոգնես ինձ դեր, նայիր դեր ողորմելիս ու ողպալիս, բաղադելիս ու եղգելիս, ողորմիր ինձ անօրինացածիս, և շնորիր ինձ հորդ արդասուկ գիշերը, և շնորներից շողը արավոտյան, բաց իմ սրդի խավարած աչքը, և բժշկիր հիվանդ հոգիս, ընդունիր մեղավորից տարցը, և մի պարգացիր բազմամեղից վրա, դեր իմ Հիսուս, չնչիր անթիվ չարիքներս և դուր բարի շնորները։ Ողջունեմ անգամի եւս բոլոր ներկաները մեզի հետ, բոլոր աղոթագիցները մեզի հետ, Արմինե Սեհրանյան, Հակոբ Էլիաս, Իրինա Կարսյան, Քոլյան, Զաբել Վարդանյան, Մուրադ Մուրադյանը գսե, խնդրել միայն սիրով աղոթելու, քանզի ոչ ոք հերողությունը սկսինք Իվետ Աբուլյան, բազմաբատ գիրդ էր ամենագալ, մեր հավատքը, հույսն ու սերը, մեր բոլոր արաքինի գործերը, որպեսի կու բարեսեր կամքի համացայն, միշտ բարեբաշտությամբ ապրինք, օր ու գիշեր և արժանի լինենք մեր հոգիների փրկության և հոգևոր կյանքիդ հասնելու, աղաչում եմ դեր հանգիստ և խաղաղ բահիր մեր սահմանները հայոց աշխարհին, ամեն շնորհակալ եմ այս գեղեցիկ կոմենտին համար։ Աստված օրհնել Լիլիթ Քուրշուտյան, Մուրադ Մուրադյան, Էմ Աղազարյան, Հակոբ Էլիաս, Արմինե Սեհրանյան, Զաբել Վարդանյանը գսի օրհնեցեք Տեր Այր և օրհնությունը մեր զինվորներին, Աստված օրհնե մեզ մեր բանակ ամեն։ Մուրադ Մուրադյան, խնդրել միայն սիրով աղոթելու, քանզի ոչ բոլոր աղոթքները ընդունելի են Աստծո, գրված է այս ժողովուրդը շուրթունքներով միայն գմերցենա, բայց սիրդը հերույ է, շատ ճիշտ եք, աղոթենք, որ մաքուր սիրդով աղոթենք, Տակուհի Մարիամ Քավատյան, Կատվալյան ներողություն, Աստված օրհնե, Աշխեն Դիմասկյան, Աստված օրհնե, գսե Հիսուս Քրիստոս, որդի Աստծո ողորմիա ինձ մեղավորիս, Վեգանուշ Քեշիշյան, Աստված մեկ անգամ եւս ցույց տուր քո զորությունը, փրկիր ժողովրդիս, խնայիր մեր երիտասարդներին, ամեն։ Մարալ Գուլումյան, Աշխեն Դիմասկյան, Թարցիալ Վրոյոթ Էսայան, Աստված օրհնե, Աշոտ Տավթյան, Փարի Լույս Աստծո սիրելի ժողովուրդ, Աստված օրհնե քեզ, սիրելի Աշոտ, Վարդուհի Ժամգոչյան, Փարի Լույս եւ օրհնյալ Գիրագի Փոլորիս, Էմ Աղազարյան, Քրիստինե Գրիգորյան, Գոհար Արշակյան, Մուրադ Մուրադյան, Արաքսի Ասլանյան, գսե այսօր դերունական օր է և պետք է սկսենք Աստծո խոսքը լսելով և բադարակի մասնակցելով, շատ ճիշտ, սակայն բոլոր օրերն ալ Աստծո օրերն են և դերունական օրեր են և ամեն օր պետք է նաև աղոթենք։ Նայինք, եթե ուրիշ կոմենտներ կան, կարծեմ ասոնք են մեր բոլոր կոմենտները, աղոթենք անգամ եւս մեր հայ բանակի, աղոթենք մեր հայրենիքի եւ մեր սահմաններու պաշտպանության համար։ Նախքան այդ ասեմ, որ այսօրվա հարցը այն էր, որ գրնաս խնդրել Աստուծմե, որ քեզ մե վերցնե քու սիրելի մեղքերեն մեկը, քվեարգեցին 45 հոգի եւ 45 հոգին ասին այո, կարող ենք խնդրել,
Սակայն սրդանց խնդրել եւ միևնույն ժամանակ հերու մնալ Մեղքեն Հասմիկ Ջուլակյան դեր որ միամեզի իմաստություն դու մեր ղեկավարներին որբեսի հաղթենք քո զորությամբ ամեն Բահբանի չի հույս աղդացիալներուդ Քրիստոս մեր Աստվածը Բահե Բահբանե եւ Օրդնե ասկս հայոց Բահե Բահբանե եւ Օրդնե մեր երկրի սահմանները Բահե Բահբանե եւ Օրդնե եւ իմաստություն դու մեր ղեկավարներուն կառավարության մեր բանակին Բահե Բահբանե եւ Օրդնե այստեղ ներկա բոլոր հավատացյալները որոնք միասնաբար գաղութ են աշխարհի խաղաղության եւ սիրո համար Բահե Բահբանե մեզ բոլորս կուսուրբ խաչի Հովանին տակ Բրգե ազատե երևելի եւ աներևույթ ճշնամիներեն արժանի երեկոյության բարավորելու քեզի հորդ եւ սուրբ հոգիդ այդ միասին այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն Մարիցա Մեկելյանը գսի ամեն դեր որ միա վանիր ինձ մի ամեն չար միտքերը եւ խոսքերը ոդկերս եւ սիրտս միշտ դեպի բարձյալը իսկ ի վերջո նուներա Թեոսյանը գսի ասո գամքի եւ ներգայության մեջ լինենք ամեն աղոթենք ամեն օր եւ ամեն ժամ գսի քնարիկ Գաբրիելյանը աստվածօրդնե Բահե եւ Բահբանե ցես բոլորդ բարի եւ օրդնյալ գիրագի գմախտեմ ցես բոլորիդ Երթակ խաղաղությամբ եւ դեր Հիսուս Քրիստոս եղիցին ձեզ եւ ընդ մեզ ընդ ամենեսյանս ամեն